Պոլիտիկ կետեյմը գրում է. Կագիկ Ջահանգիրյանը կպատժվի իր գործած ապօրինությունների համար։ 6 տարի առաջ Մատաղիսի զորամասում երկու զինծառայակիցներին սպանելու համար ծմահ ազատազրկման դատապարտված ավելի ուշ արդարացված 3 երիտասարդները 2016 թվականին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում մասնակի հաղթանակ տարան։ Իրավունքների խախտման համար Հայաստանը նրանց վճարեց 50,000 եվրո։ Աղմկահարույց այս գործով անցնող Արայիկ Զալյանը, Մուսա Սերոփյանը և Ռազմիկ Սարգսյանը Եվրադատարանին դիմել պահանջելով ճանաչել որ իրենք ռազմական ղեկավարության կողմից խոշտանգումների ու ճնշումների են ենթարկվել, որոնց արդյունքում Ռազմիկ Սարգսյանը ցուցմունք էր տվել, թե սպանել են երկու ծառայակիցներին։ Հետաքրքրական է, որ Միեդում աղմկահարույց պարտությունից հետո պատասխանատվության չենթարկվեց այդ ժամանակվա զինդատախազ Գագիկ Ջահանգիրյանը, ում անմիջական ղեկավարությամբ տեղի են ունեցել վերոնշյալ ապօրինությունները։ Ջահանգիրյանը տարիներ առաջ հայտարարում էր, որ այս 3 երիտասարդները մարդասպաններ են և պետք է պատժվեն, սակայն այժմ որևէ կերպ չի ցանկանում մեկնաբանել։ Պոլիտիկ կետեյմը հետամուտ է լինելու և պարզելու է, թե ինչպիսի քայլեր են ձեռնարկում իրավապահ մարմինները, որպեսի պատժվեն երիտասարդների նկատմամբ ակնհայտ ապօրինություն իրականացրած չինովնիկները։ Պետք է պարզել նաև, թե ինչպես է ստացվել, որ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին այս ապօրինության հեղինակները պատասխանատվության չեն կանչվել։